יש שם עשה לא פס. אבל אני אתן לי כנראה, כמו כנע גן, אך עשה, יפ, סקסני סובולה, פוסו נאצי לב. ואי, ונצא עשה, דימון גאי, זוסה כאן. Այդ ամիսների ընթացքում ինչպիսի ներդրում է ունեցել այդ գործում։ Դժվար է ձեզ հարցին պատասխանը, որովհետև իր խնդիրը ներդրումներ անելը չէր անտարային ոլորտում։ Գիտելիքների մասով եմ ասում։ Սովորում էր ինքը։ Ինքը անտարագետ չէր, իսկ օգնականները կարող են նաև այլ մասնագիտություններ։